Ողջույն հայել հերոստատողն է այժմ մենք գտնվում ենք Ախոքալակի մունիցիպալիտետի Իխտիլա գյուղում։ Այժմ մենք ձեզ կներկայացնենք Իխտիլայի երեխաների մանկությունը, նրանց ապագա ծրագրերը եւ նրանց պատկերացրած խնդիրները։ Առավոտ զարթում եմ, մարզանք եմ անում, հաց եմ ուտում, գնում եմ խաղում։ Դպրոցում դուր են գնալուց խաղում ենք կենտակ։ Հա, կօգնեմ։ Օրինակ ինչ կինես։ Բաբաս օգնում եմ, որ բանը տուն սարքենք, մեր թեզը։ Մեկ էլ բանը մամայից օգնում եմ, որ նոր տարում մերքերը, ամանները հավաքենք։ Իխտիլան լավ գեղ է, ամեն տարի թոն է տալիս։ Հա, ամենօր թոն դպրոցին դուրսախ ջուր չէ պիկրի։ Ես ումեզ նոմոր ստեղ գերտան Ռուսաստան։ Բայց եթե ետ կամ, նոր տարում կա։ Ես 8 տարեկան եմ։ Ես ումեզ նամ ոստիկան դառնամ։ Իխտիլացիկ շատ շնորհքով են։ Շուասեր, աշխատասեր, Իխտիլան շատ լավ գիղ է։ Ես էր թամդի Ռուսաստան աշխատելու, բայց հետև ետի կամ։ Ես գիղի մեզ զբաղվում եմ սպորտով, մեր դպրոցով։ Հետո տուն եմ գալիս, ընկերներիս հետ վազում եմ, խաղում եմ, բոքս ենք վարաբում, կինգ բոքս։ Մեզի ախլելեգիս կուկա, Սերջիկ Տոնագայնյանը, մեզ հետ շատ լավ է։ Շատ լավ բարապեսնում է։ Շատ լավ է գյուղում գանքը։ Մեխանիկ դիտարնամ մեզամ։ Հետո գյուղ դիքամ, տեխնիկաներ։ Մեր սետաս եմ կշում, ֆորտ եմ կշում։ Ես իմ գյուղում ում սպորտով եմ զբաղվում։ Մեր գյուղը շատ լավ գյուղ է, մարդիկ հոգատար են, աշխատասեր են եւ այլն։ Ինչ սպորտով զբաղվում ես։ Կինգբոքս։ Պատմեք, ես շատ տեղեր եմ գնացել, հաղթանակով եկել եմ։ Օրինակ Ուկրաինա, Լիտվիա եւ այլն։ Մեր Վրաստանին մոտ քաղաքները։ Հա, կիկբոքսի պարապմունքները մենք անում ենք մեր հետ դպրոցում։ Ես ֆուտբոլով զբաղվում եմ, երբ որ գյուղի մեծերը խաղում են, մենք ենք գնում Հետվիկը խաղում ենք։ Մենք փոքրերով ենք գնում խաղում։ Ես կուզեմ, որ Ռոնալդոյի պես ֆուտբոլիստ դառնամ։ Գյուղում չեմ մնա, գնում եմ այլ երկիր եւ իմ մասնագիտությունը աշխատելու։ Գյուղի կյանքը նորմալ է։ Որը ավելի շատ բաներ ունենանք մեր գյուղում եւ ավելի շատ ծերուտները զարգանան, որ ավելի շատ բաներ երեխեք ունենանք, այլ նրանք է սպորտով զբաղվեն եւ այլն։ Ես զբաղվում եմ ֆուտբոլով եւ բոքսով գինգ։ Քնացել ենք այլ երկիր մրցման հարաճի դեղը, եթե գեգե ֆուտբոլով է, մենք բիջիկներով խաղում ենք եւ մեծերով։ Դեղնացած կոպնում այն վարիանտ, որ լեղն է դեղնում, օգնություն է ուզում։ Քարտալիջով եմ, տանիմ գտուտ, ավտոգիկշիմ, կովերը մախենով է։